Եթերում հեռանկարն է, բարև ձեզ, այսօր հյուրընկալել ենք, մեր տունը Հայաստանն է, կուսակցության ներկայացուցիչ Երևանի պետական համալսարանի սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ Վարդան Այվազյանին։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Ձեր կուսակցության վարչապետի տեխնացու Տիգրան Ուրիխանյանն է, սովորաբար կուսակցությունների ընտրությունների գնալից ստվերային կաբինետ են ձևավորում, հա, իրենց համար պատկերացնելու համար։ Դուք այս ստվերային կաբինետում ինչ պաշտոն եք զբաղեցնում։ Գիտեք, թերևս այս պահին այդ ստվերային կաբինետի մասին մենք չենք մտածում, քանի որ այսօր բոլորիս էլ քաչ հայտնի է, որ մեր պետությունը գտնվում է օրհասական վիճակում, պետականության լինել չլինելու խնդիր ունենք։ Եվ թերևս այս ընտրություններին մասնակցելու միջոցով մենք առաջին հերթին հիմա մեծ ջանքեր ենք գործադրում, որպեսզի կարողանանք մեր համայն հայության 10 միլիոն հայության ներուժը կենտրոնացնենք, որպեսզի մեր խնդիրներին լուծում տալ։ Ինչի համար եմ ասում, դեռևս նման հարցեր չի քննարկվել ստվերային կաբինետի, որովհետև մեր փաստացի իրավիճակը այնպիսին է, որ միանշանակ կարելի է պնդել, որ մեկ կուսակցության կամ ինչ-որ դաշինքի ուժերից դա վեր է երկիրը այս վիճակից դուրս հանելը, և այդ իսկ պատճառով մենք փորձ ենք անում, ինչպես քաղաքական դաշտում համախմբել բոլոր հայրենանվեր ուժերին, այնպես էլ փորձ ենք անում մեր աշխարհասփյուռ հայության ներուժը համախմբելու մեր այս խնդիրների լուծման համար։ Կուսակցությունը, որը դուք ներկայացնում եք, համեմատաբար նոր քաղաքական ուժ է մեր, հա, քաղաքական հարթակում, բայց ընտրություններից առաջ որոշակի ճանապարհ հասցրեց անցնել, և կուսակցության անվան շուրջ տարօրինակ նույնիսկ խոսակցություններ կային, ըստ էության սա դաշինք է ոչ միայն ձեր կուսակցության, այլ նաև ալյանս կուսակցության և անկուսակցական գործիչների մի խմբի։ Մանրամասնեք, ինչպես ձևավորվեց, ինչու խուսափեցիք դաշինք ձևավորելու գաղափարից, հավանաբար նկատի ունենալով նիգուսե որ Շեմն է ավելի բարձր կամ դուք պարզաբանեք։ Գիտեք, տարբեր պատճառներ կային։ Նախ, ինչպես ճիշտ նկատեցիք, քանի որ կուսակցությունը առաջին անգամ է քաղաքական հայտ ներկայացնում մասնակցելու ընտրություններին, բնականաբար որքան էլ մենք մեր ուժերի վրա վստահ լինենք, նախ այդ շեմի խնդիրն էր, երկրորդը նաև գոյություն ուներ հենց այն կարգախոսը, մեր տունը Հայաստանն է, որի ներքո պետք է հանդես գայինք, և բնականաբար այդ դաշինքը նույն անուններ կրելու, և որոշում կայացվեց, որ հենց կուսակցությունը միանգամից մասնակցի, թերևս դա ռազմավարական առումով և մի շարք այլ պատճառներով ավելի դուրին է դարձնում մեր աշխատանքը, քան ասենք մենք դաշինքով կներկայանայինք։ Ինչպես է ձևավորվել կուսակցական ցուցակը, քվոտաների մեխանիզմը այստեղ աշխատել է, և ընդհանրապես անձերից շատ բան է կախված։ Ներկայացրեք ձեր կուսակցության ցուցակի հիմնական այդ առաջին դեպքերին։ Մեր կուսակցության ցուցակը ձևավորվել է երկու կուսակցությունների, մեր տունը Հայաստանն է և ալյանս կուսակցությունների ներկայացուցիչներից։ Արդեն նշեցիք, Տիգրան Ուրիխանյանը գլխավորում է ցուցակը։ Մեր ցուցակի մեջ հիմնականում մենք ներգրավել ենք մտավորականների, հատկապես գիտության ոլորտի ներկայացուցիչների, տնտեսագիտության ոլորտի պրոֆեսորների, գիտնականների, արվեստի ոլորտի մարդկանց։ Մի խոսքով, այնպիսին է ցուցակը, որ հասարակական գործունեության բոլոր, գրեթե բոլոր ոլորտները որպեսի ներգրավի, բայց նորից եմ կրկնում, այդ ցուցակը ինքը որպես, ինչպես նշեցիք, ստվերային կաբինետի նախատիպ, դա վերջնական չէ, և բաց է ցանկացած առողջ ուժի համար, որը ցանկություն կունենա լծվել պետականակերտման գործին։ Հետաքրքիր է, որ նույն անվանումով կուսակցություն ձեզնից առաջ հիմնադրվել է Արցախի Հանրապետությունում և մինչ օրս էլ գործում է, մեր տունը Հայաստանն է։ Այդ կուսակցության հետ ու բարեկամական հարաբերություններ պարտնյորական ունեք, թե դա զուգադիպություն է։ Ուղղակի զուգադիպություն է, նաև նման կուսակցություն կա Ռուսաստանի Դաշնությունում, Նաշդոմ Ռասիա, կա նաև Ռուսաստանում, այնպես որ դա կարծես թե դարձել է բրենդ, այնպես ինչպես ասենք գերմանական քրիստոնեա դեմոկրատական կուսակցության օրինակով և Ավստրիայում կա, և եվրոպական շատ երկրներում, ինչպես նաև, եթե չեմ սխալվում, նաև մեր երկրում կա նման կուսակցություն։ Հիմա դուք ասացիք, որ սա բնական է նոր երիտասարդ կուսակցության համար, չափազանց համարձակ կլիներ հայտ ներկայացնել
ինքնուրույն իշխանություն ձևավորելու հետ իմաստով համեստեք, բայց այնուամենայնիվ ձեր մաքսիմում ծրագիրը որն է եւ որը կլինի այն կետը, որով դուք կբավարարվեք, եթե արձանագրեք ընտրությունների արդյունքում։ Բնականաբար մաքսիմում ծրագիրը, եթե դարձյալ շատ ծավալապաշտ չլինենք, մեր մաքսիմում ծրագիրը այն է, որպեսզի մենք խորհրդարանում կարողանանք ձայների այնքան քանակություն ապահովել, որը կարողանա էական ազդեցություն ունենալ քաղաքական գործընթացների վրա։ Իսկ բնականաբար նվազագույն ծրագիրը դա 5%-անոց շեմի հաղթահարումն է։ Եվ այդ առումով, եթե մեր մաքսիմում ծրագիրը հնարավորություն լինի ի կատարածել, ապա մենք մեծ հնարավորություն կստանանք նաև կյանքի կոչելու մեր կուսակցության ծրագիրը։ Ձեր կուսակցության անվանումից իհարկե պարզ չէ, թե ձեր գաղափարական ուղղվածությունը որն է։ Լիբերալ եք, դեմոկրատ եք, արմատական եք։ Ուրեմն մեր ծրագրի գաղափարախոսությունը առավելապես պահպանողական ուղղվածություն ունի, պահպանողական արժեքների, համազգային արժեքների պահպանմամբ, նաև կուսակցությունը ունի ժողովրդավարական ազատական ուղղվածություն, բայց կուսակցության հիմնական խնդիրը, տեսեք, նորից եմ կրկնում, աշխարհասփյուռ հայի հայության համախմբումն է, ինչի համար եմ ասում, երբ որ մենք նայում ենք մեր հայոց պատմության հետագիծը, ապա զարմանալիորեն մենք մեր պատմության սխալներից դասեր չենք կարողանում քաղել, որովհետև մեր ժողովուրդը առանձնապես անհատապես վերցրած հրաշալի գիտնականներ է տվել, արվեստագետներ, մտավորականներ, սակայն կարծես թե պատմությունը ցույց է տալիս, որ մենք ունակ չենք համախմբելու պետականության կերտման ուղված մեր ազգի ներուժը։ Եվ շատ դեպքերում, տեսեք, այդ խնդիրը չկարողանալով լուծել, միշտ հայցում ենք միջազգային կառույցների, տարբեր երկրների այսպես կոչված բարի վերաբերմունքը մեր հանդեպ, խնդրում ենք ցեղասպանությունը ընդունեք, մենք ծափահարենք կամ չգիտեմ ինչ որ հայանպաստ բանաձևեր ընդունեք, եւ ընդհանրապես դրանցով բարոյական բավարարվածություն ենք ստանում եւ համարում ենք մեր խնդիրը լուծված։ Հիմա մեր կուսակցությունը համարցակ փորձ է անում կոտրել այդ սառույցը, վերացնել այդ կարծրատիպը եւ ապացուցել, որ հնարավոր է այդուհանդերձ մեր ամբողջ հայության ներուժը ուղված պետականությանը համախմբել, մի ուղղություն ցույց տալ, մի ուղղվածություն, որպեսզի մենք տարածաշրջանում դառնանք հզոր պետություն, հակառակ պարագայում դա մեր լինել չլինելու խնդիրն է։ Ես նկատում եմ, որ ձեր գաղափարախոսության կենտրոնում իհարկե կարևոր դեր եք հատկացնում իսկապես սփյուռքի դերին, սփյուռքի ռեսուրսները ներգրավելուն, արդյոք դա կապ ունի այն փաստի հետ, որ ձեր կուսակցության հետ ակտիվորեն համագործակցում է Ռուսաստանի Հայերի Միությունը եւ այդ կազմակերպության ղեկավար անձակ։ Իհարկե ակտիվորեն համագործակցելը փոքրինչ մեղմ է ասված, քանի որ Ռուսաստանի Հայերի Միության նախագահ Արա Աբրահամյանը կանգնած է այս կուսակցության ստեղծման ակունքներում եւ մեծ աջակցություն է ցուցել։ Դե չլինելով չհանդիսանալով Հայաստանի քաղաքացի, բնական է իր հնարավորությունները սահմանափակ են։ Չէ, նրա հնարավորությունները սահմանափակ չեն, քանզի Արա Աբրահամյանը ի ծնե Հայաստանի քաղաքացի եղել է եւ այսօր կա։ Խնդիրն այն է, որ իր գործարարական գործունեության շնորհիվ կամ դրա նպատակներով նա այլ պետությունների քաղաքացիություն եւս ունի, բայց նա իր ծննդյան պահից եղել է եւ պահպանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, այնպես որ նա իրավական առումով բոլոր հիմքերը ունի հիմնադրելու կուսակցություն, անդամագրվելու կուսակցությանը եւ այլն։ Եվ այդ առումով խնդիրը, տեսեք, որն է, այսօրվա իշխանությունները իրենց ճակերտավոր բարեփոխումների արդյունքում, ինչպես հիշում եք, ընդհանրապես վերացրին Սփյուռքի նախարարությունը եւ չգիտեմ ինչ ամորֆ մի կառույց ձևավորեցին, որը վերջնականապես փչացրեց մեր երկրի հարաբերությունները մեր աշխարհասփյուռ հայության հետ։ Եվ այս առումով, բացի այդ էլ, տեսեք, սահմանադրական փոփոխությունները, որոնք 2015 թվականին տեղի ունեցան,
եւ ընտրական օրենսգրքի փոփոխությունները դրանք նույնպես միտված էին մեր աշխարհասփյուր հայությանը զրկելու մեր երկրում ծառացած խնդիրների լուծմանը մասնակցելուց։ Մասնավորապես խնդիրն այն է, որ քաղաքական պաշտոնների համար սահմանվեցին, գիտեք, քաղաքացիության բացառիկության ցենզը, այսինքն մեր երկրի քաղաքացին, որը հավակնում է քաղաքական պաշտոնի, չի կարող միաժամանակ լինել։ Դուք վերացնելու եք այդ համանախագիծը։ Այո, բացի այդ, տեսեք, Սփյուռքի ներուժը ներգրավելու համար նախ մենք հաջողություններ գրանցելու դեպքում ոչ թե նախաձեռնելու ենք սահմանադրական փոփոխություններ, այլ որակապես նոր սահմանադրության ընդունում։ Եվ այդ նոր սահմանադրության մեջ նախատեսվելու են հստակ կառուցակարգեր, որոնք կներգրավեն մեր սփյուռքահայ ներուժը։ Մասնավորապես, տեսեք, աշխարհում տարբեր օրինակներ կան, եւ եթե չեմ սխալվում, աշխարհի 87 երկրներում մեր հայ ազգը ունի բավականին ազդեցիկ սփյուռքահայ օջախներ, եւ ասենք, ինչու՞ չէ խորհրդարանի վերին պալատ ստեղծել։ Հենց այդ գաղափար եղել է ժամանակին հիմքով, ընդ որում տեսեք, միայն գաղափարը քիչ է, շատերը այո, դրանով կասկածի տակ են դնում մեր պետության ինքնիշխանությունը, բայց դա այդպես չէ։ Ասենք, նույն ազգային ժողովը ունենալու է իր հստակ լիազորությունները, այսինքն պետական բյուջեի հաստատում, գործադիր իշխանության նկատմամբ վերահսկողություն, օրենսդրական գործունեություն եւ այլն, իսկ այն խնդիրները, որոնք կապված են արդեն օտարերկրյա ներդրումների, օտարերկրյա, ուրեմն, ներուժի համախմբանը, ընդ որում ուշադրություն դարձրեք, մի փոքր համեմատություն անեմ, ասենք, մեր ֆուտբոլի ազգային հավաքականի հետ։ Տեսեք, մեր ազգային հավաքականում ներգրաված են նաև, ասենք, սևամորտներ, այլ երկրների քաղաքացիներ, որոնք իհարկե Հայաստանի քաղաքացիություն են ստացել, բայց ազգությամբ հայեր չեն։ Նույնքերպ այդ հեղինակավոր մեր սփյուռքի կառույցները կարող են վերին պալատում, պարտադիր չէ, որ ներկայացուցիչ լինի հայ ազգի, ազգությամբ հայ, ասենք, մեր հայկական գաղութը կարող է առաջադրել, ասենք, այդ երկրում մեծ հեղինակություն ունեցող գիտնականի, գործարարի երաշխավորելով, որը իր նպաստը կդրսևորի մեր պետության, պետականության կայացման խնդրին։ Պարոնովաժան, գաղտնիք չէ, որ կուսակցությունը չի թաքցնում իր այդ ընդգծված պրոռուսական գաղափարախոսությունը։ Դա շահեկան է այսօրվա քաղաքական պայմաններում, թե ոչ։ Գիտեք ինչ, ես այնքան էլ չէի ասի ընդգծված պրոռուսական քաղաքականություն։ Իհարկե, պետությունը իր քաղաքականության ոլորտում պետք է ունենա իր հստակ չափանիշները։ Քաղաքականություն ասելով մենք ինչ ենք հասկանում, մենք քաղաքականություն ասելով հասկանում ենք մեր առջև դրված խնդիրների աստիճանակարգումը ըստ առաջնահերթությունների, դա է քաղաքականություն։ Հիմա պրոռուսական քաղաքականություն, հիմա պրոարևմտյան, հիմա սխալ կլինի ձեզ անվանել պրոռուսական քաղաքական։ Մեզ համար Ռուսաստանի հետ ստրատեգիական դաշնակցային հարաբերությունները բնականաբար առաջնային են, բայց միևնույն ժամանակ տեսեք, մեկ այլ բարդություն կա, որ այսօր աշխարհակաղակական դրվածքն այնպիսին է, որ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև կա հստակ հակասություն, եւ ըստ էության Ռուսաստանի բարեկամը ինքնաբերաբար դառնում է թշնամի Արևմուտքի համար, եւ այս առումով լինելով մեզ համար Ռուսաստանի հետ ստրատեգիական եւ դաշնակցային հարաբերություններ ունենալը առաջնահերթ, նաեւ մենք կարծում ենք, որ մեր կուսակցության առաջնորդի ջանքերով նրա անձնական կարողությունների, նրա անձնական կշռի հետևանքով նա այն անձը կլինի, որը կկարողանա հավասարակշռել այդ հարաբերություններով, որպեսզի Արևմուտքը թշնամական աչքով մեզ չնայի, քանզի գաղտնիք չէ, որ Արա Աբրահամյանը ոչ պակաս ընդունվում եւ գնահատվում է նաեւ արևմտյան խոշոր տերությունների ղեկավարների կողմից, դա կլինի Բայդենը, Մակրոնը, եվրոպական շատ լիդերներ եւ այլն։ Ձեր կուսակցության վարչապետի թեկնածու Ուրիխանյանը վերջերս հայտարարել էր, որ ընտրություններից հետո, ընտրություններում հաջողություն արձանագրելուց անմիջապես հետո կիրականացնի պատժիչ գործողություն Սյունիքում եւ
օկուպանտների դեմ կներգրավի նաև ռուսաստանյան ռազմաբազան, նա վստահություն է հայտնել, որ եթե նա լինի վարչապետը, ռուսաստանցի զինվորականները կմասնակցեն այդ պարջիչ գործողությանը։ Որտեղից այդպիսի վստահություն, այսինքն ինչու այսօր չեն անում, իսկ Ուրիխանյանի վարչապետի դեպքում կանեն։ Գիտեք ինչ, եթե Ուրիխանյանը քաղաքականության մեջ բավականին պատկառելի ժամանակահատված ներգրաված է, ես ինքս նոր եմ հայտ ներկայացրել, քանզի ես ներկայացրել եմ գիտության ոլորտը, բայց եթե նա նման հայտարարություն արել է, կարծում եմ ավելի շատ տեղեկատվություն ունի և հիմքեր ունի նման հայտարարություն անելու համար, բացի այդ էլ խնդիրը հետևյալն է, նույն հայ-ռուսական հարաբերություններում մեր այսօրվա ճգնաժամը ռազմական համագործակցության ոլորտում ինչից է գալիս։ Գալիս է նրանից, որ մեր պետությունը, ավելի շուտ մեր իշխանությունները ամբողջովին սպառել են իրենց իրավասուբյեկտությունը և մեր ռազմավարական գործընկերը մեզ որպես պետություն, որպես գործընկեր լուրջ չի մոտենում։ Դուք այդպես եք համարում։ Այո, ես այդպես եմ համարում և Ուրիխանյանը համենայն դեպս նկատի է ունեցել, որ նոր իշխանությունը, նոր քաղաքական ուժը շատ արագ տեմպերով կարող է վերականգնել այդ վստահությունը և ռուսական ռուս գործընկերոջը ներկայացնել, որ առաջին հերթին ապացուցել, որ ինքը գիտակցում է այդ ռազմավարական և դաշնակցային հարաբերությունների իմաստն ու բովանդակությունը և նաև գիտակցում է իր պարտավորությունները Ռուսաստանի հանդեպ։ Տեսեք, մինչև օրս մենք միշտ բողոքել ենք, մեր Արցախյան պատերազմը եղավ, ռուսները մեզ չօգնեցին, չգիտեմ այսպես այնպես, բայց երբևէ մենք չենք լսել, որ մեր հայկական կողմից հնչեցվի տեսակետ, որ ասենք այդ նույն ռազմավարական դաշնակցային պարտավորություններն ամրագրող պայմանագրով մենք ինչ մակարդակով ենք կատարում մեր դաշնակցային պարտավորությունները Ռուսաստանի համար։ Մերժել ենք մեր պարտնյորի առաջարկը։ Գիտեք, խնդիրը առաջարկի մերժելը չէ, եթե մենք ռազմավարական և դաշնակցային հարաբերությունների մեջ ենք, ապա նաև մենք չպետք է ունենանք լուրջ տարաձայնություններ մեր արտաքին քաղաքականության վեկտորում, սա է խնդիրը։ Եվ այդ առումով ես օրինակ չեմ տեսել այդ ներդաշնակեցումը արտաքին քաղաքական վեկտորի։ ՍԵՊԱ-ն, Եվրամիության հետ այդ համագործակցության ծրագիրը, այն կարծում եք հակասում է ՀԱՊԿ-ի և ԱՏՄ-ի հետ մեր հարաբերություններին։ Կարծում եմ չի հակասում, որովհետև Հայաստանը հստակ համարում է Եվրասիական տնտեսական միության հիմնադիր անդամ, նրա հիմնադիրներից մեկը և եթե նման խոչընդոտ լիներ, բնականաբար Հայաստանը այս կազմակերպության հետ չէր գործակցի։ Բայց կան նաև ռազմական ոլորտի, նաև մի շարք այլ ոլորտներ, որտեղ անհրաժեշտ է լինել ներդաշնակ և ամենևին չանտեսել մեր ռազմավարական և դաշնակցային գործընկերոջ շահերը։ Մեկ րոպե մնաց, մի քանի նախադասությամբ, ընտրողը պետք է ձայն տա իմ տունը, մեր տունը Հայաստանն է կուսակցությանը, քանի որ այդ կուսակցությունը… Քանի որ այդ կուսակցությունը կարելի է դիտարկել այսօր որպես երրորդ ուժ, քանզի այսօր մեր քաղաքացիները խնդիր ունեն մի կողմից գործող իշխանությունները, որոնք երկիրը տանում են կործանման, մյուս կողմից այդ նույն գործող իշխանությունները ցավոք սրտի մեր քաղաքացիներին ներարկում են այն մեծ վախը, որ հանկարծ եթե նախկինները եկան, շատ ավելի վատ է լինելու, այդ իսկ պատճառով մեր կուսակցությունը կարծում եմ արդարացիորեն իրավունք ունի հավակնելու երրորդ ուժ լինելուն և բնականաբար քաղաքացու վստահության քվեն ստանալու պարագայում քաղաքացիները շատ արագ կերպով կզգան տարբերությունը ոչ միայն բարյահոգեբանական ոլորտում, այլ նաև իրենց սոցիալական և տնտեսական վիճակի առումով։ Շնորհակալ եմ։ Սա մեր տունը Հայաստանն է կուսակցության ներկայացուցիչ Վարդան Այվազյանի կարծիքն էր։ Կհանդիպենք վաղը։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։